շարքը, որը նորից կառուցված է մեր համակեցության եւ կանոններին եւ բարեկարգ Երևանում ապրելուն, դա գերեզմանատունն է։ Երևանում այսօր գործում է 21 գերեզմանատուն։ Գերեզմանատները նույնպես օրենքով սահմանված պահանջները չեն բավարարում, պահանջներին չեն բավարարում, եւ այստեղ մենք նույնպես ունենք խնդիր գերեզմանների եւ ողորմման հետ կապված եւ նաեւ սանիտարահիգենիկ պայմանների հետ կապված, բացակայում են այնտեղ նաեւ եւ կայանատեղիները եւ ողորմման համակարգը եւ զուգարանները եւ ջրից օգտվելու տարական պահանջները բավարարելու համար մարդիկ չունեն հնարավորություններ։ Սա նույնպես մտնում է քաղաքային տնտեսության մեջ։ Փողոցների վերանորոգումը տեղի է ունենալու համակարգված եւ արդյունավետ միջոցառումների ներքո, այլ ոչ թե այն, ինչ որ մենք տեսել ենք այս տարիների ընթացքում, անընդհատ նույն փողոցների ասֆալտապատում կամ նույն փողոցների վերանորոգում, որի անհրաժեշտությունը չկա։ Հերթականությամբ եւ համալիր մոտեցմամբ ենք մենք դա իրականացնելու եւ համաձայն գնումների մասին օրենքի, այլ ոչ թե այնպես, ինչ որ մենք տեսել ենք, երբ վերահսկիչ պալատը ներկայացնում է զերկույց բացարձակ չարաշահումների մասին ասֆալտապատման այդ գործընթացը իրականացնելիս։ Մենք նաև նախատեսում ենք սոցիալական բնակարանների կառուցում, որը նախատեսում է մասնավոր եւ պետություն համագործակցություն։ Այս համագործակցության ժամանակ ոչ թե պետք է մեր հողը կամ այն տարածքները, որը որպես սեփականություն ունի Երևանը, ուղղակի տրամադրվի մասնավորին, այլ համագործակցության միջոցով հատուկ պայմաններով մենք պետք է հասնենք նրան, որ մասնավոր կառուցապատողը նաև կառուցի սոցիալական բնակարաններ, որը կլինեն սեփականության, որպես սեփականության իրավունքով կգրանցվի Երևանի հաշվին, եւ Երևանը այդ հնարավորությունը կունենա սոցիալապես անապահովներին տրամադրել սոցիալական բնակարաններ։ Սա նույնպես շատ կարևոր գործառույթ է յուրաքանչյուր քաղաքի համար, որովհետեւ այսօր Երևանը ըստ էության ունի սոցիալական բնակարաններ սոցիալապես անապահով խավերի համար։ Մենք նախատեսում ենք մի քանի գործարանների կառուցում։ Այդ մի քանի գործարանների մեջ մտնում է եւ աղբամշակման գործարանը, եւ հատուկ ալենտրանքային էներգիա արտադրության համար գործարանի կազմակերպումը եւ վերելակային տնտեսության բարելավման համար վերելակների գործարանի կառուցում, ըստ էության ոչ թե մենք այստեղ պետք է ամբողջ այդ վերելակների պարագաները արտադրենք, այլ գնենք նաև եւ այստեղ հավաքենք այդ վերելակները, քանի որ գրեթե բոլոր բազմաբնակարան բարձրահարկ շենքերի վերելակները կարիք ունեն եւ վերանորոգման, իսկ հիմնականում նաեւ ընդհանրապես փոխելու։ Մենք ունենք խնդիրներ բազմաբնակարանային շենքերի սպասարկման հետ, որը այս պահին այդ շենքերի կառավարումը իրականացվում է հիմնականում համատիրությունների կողմից, համատիրությունների աշխատանքը գնահատվում է բացարձակ անբավարար, եւ այստեղ նույնպես պետք է հատուկ մոտեցում ցուցաբերենք, եւ այս համակարգը նույնպես պետք է ամբողջությամբ ենթարկվի բարեփոխումների, եւ ղեկավարումը պետք է տեղի ունենա ոչ թե այս միջոցով, որը այս պահին տեղի է ունենում, օրինակ մի համատիրության մեջ գրանցված է շուրջ 1000 շենք։ Սա արդյունավետ կառավարման մասին չի խոսում, այլ նախքին ոչ արդյունավետ կառավարման մասին է խոսում եւ չարաշահումների մասին։ Այս մոտեցումը նույնպես պետք է փոխվի։ Մենք հատուկ նաեւ շեշտ ենք դնում կոմունալ ծառայությունների նկատմամբ։ Կոմունալ ծառայությունները կարևոր դեր ունեն քաղաքի բնակիչների համար եւ նրանց կողմից մատուցվող ծառայությունները այսօր գնահատվում են անբավարար գազամատակարարում, էլեկտրաէներգիայի մատակարարում, ջրամատակարարում եւ ջրահեռացում։ Այս խնդիրները գտնվում են քաղաքապետարանի վերահսկողության ներքո, քաղաքապետը ունի որոշակի դասընթացներ վերահսկելու այս ոլորտում ծախսած
խնդիրների նկատմամբ եւ նաեւ իհարկե գնահատական նկատմամբ։ Մենք միջև հիմա չենք կարգավորել այն հարցը, որ գազը մեր սահման հասնում է մի գնով, բայց սպառողներին դամատակարարվում է գրեթե երկու անգամ թամ գնով։ Սա նշանակում է, որ այստեղ կա չարաշահում եւ այն չարաշահումը պետք է վերացնեն եւ այստեղ քաղաքապետի լիազորությունները կարող են մենք օգտագործել այս հարցը նաեւ կարգավորելու տիրույթում։ Կոմունալ ծառայությունները ջրամատակարարումը եւ ջրահեռացումը նույնպես կարող է վերահսկի քաղաքապետարանը, որը այս պայմանությամբ կարող են կասել տեղի չի ունեցել։ Բոլոր այն պայմանագրային գործողությունները, պայմանագրերի կողմ հանդիսացող գործառույթները մենք կարող ենք վերանայել, եթե դա մեզ չի բավարարում, եւ պահանջներ ներկայացնել այն գումարի դիմաց մենք կարող ենք պահանջել եւ ստանալ համապատասխան որակյալ ծառայություն։ Կրթությունը նույնպես մեր համար շատ կարևոր նշանակություն ունի։ Այստեղ մենք գտնում ենք, որ ցանկացած լրացուցիչ միջոց կամ միջոցներ, որը կունենա քաղաքապետարանը, երկամուտների մասին է խոսքը, պետք է ուղված լինեն կրթությանը, եւ հենց կրթությունից է սկսվում երկրի եւ բարեփոխումը եւ ապագա լիարժեք քաղաքացի ունենալը եւ ուժեղ պետություն ունենալը։ Եվ հիմնականում, երբ ասում են, ով է հաղթում պատերազմը, պատերազմը իհարկե մենք համաձայն ենք, հաղթում են այն ուսուցիչները, ովքեր երեխաներին սովորեցնում են հարգել իրավունքները եւ արժեքները, արժեքների նկատմամբ ունենալ սեր եւ հարգանք։ Հետեւաբար մեր համար կրթությունը ամենաառաջնային դերն է, եւ այստեղ մենք նաեւ նախատեսում ենք, որ մեր երեխաներին մենք պետք է նաեւ դասընթացներ մատուցենք քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների վերաբերյալ, հայագիտության եւ հայրենաճանաչության վերաբերյալ։ Նրանք պետք է լինեն բաց դասեր եւ հիմնականում երեխաները պետք է հնարավորություն ունենան շփվելու նաեւ հանրության լայն շերտերի ներկայացուցիչների հետ, ովքեր հեղինակություն են, ովքեր նաեւ քաղաքականություն եւ քաղաքացիություն են սերմանում մեր հասարակության մեջ։ Մշակութային ոլորտը մենք շատ, նույնպես շատ ենք կարևորում։ Այսօր Երևանի քաղաքապետարանի ներքո գործում են մի քանի թատրոններ, դրամատիկական թատրոնը, Մհեր Մկրտչյանի թատրոնը եւ Պատանի հանդիսատեսի թատրոնը։ Ցավում եմ, բայց այնպես չէ, որ այսօրվա մեր թատրոնները ունեն շատ պահանջված հանդիսատես, եւ այստեղ մենք ունենք գործ, եւ կարծում եմ, որ թատրոնները շատ կարեւոր են մեր հասարակությունը զարգացնելու համար եւ պետությունը ամրացնելու եւ ուժեղացնելու համար։ Երևանը ունի նաեւ թանգարաններ, պատմական արգելոց թանգարաններ մենք ունենք, եւ այդ թանգարաններին պետք է մենք տրամադրենք հատուկ ուշադրություն, հաշվի առնելով եւ նաեւ մեր այդ բաղմի պատմության կարևորությունը եւ տուրիզմի զարգացման եւ գիտության զարգացման ասպարեզում, եւ բաց թողնված մեր հուշարձանները, պատմական հուշարձանները Էրեբունին, Կարմիր բլուրը եւ Շենգավիթը, մենք կարծում ենք, որ պետք է պահվեն եւ հատուկ փոխածության ներքո գտնվեն Երևանի քաղաքապետարանի, ճիշտ այս պահին նրանք նույնպես գտնվում են Երևանի քաղաքապետարանի ենթակայության ներքո, բայց կարծում եմ, որ իրենց նկատմամբ պետք է լինի հատուկ ուշադրություն, եւ այդ հատուկ ուշադրության արժանանալու դեպքում նրանք ոչ միայն հնարավորություն կստեղծեն մեզ ծանոթանալու մեր մշակույթի հետ, այլ նաև արժեքներ կստեղծեն եւ մեծ գումարներ կբերեն մեր երկիր, եւ գիտական տեսանկյունից եւ նաեւ զբոսաշրջության տեսանկյունից։ Այո, առողջապահական ծառայությունների հասանելիությունը, առաջնային առողջապահական ծառայությունների հասանելիությունը նույնպես մենք կարևորում ենք, քանի որ Երևանի քաղաքապետարանի ներքո գործում են
բազմաթիվ բժշկական ծառայություններ եւ կազմակերպություններ, հետեւաբար այս ամենը նույնպես մենք կարևորում ենք եւ նաեւ համագործակցություն քուր քաղաքների հետ եւ այլ կազմակերպությունների հետ եւ քաղաքների հետ։ Մենք այստեղ նույնպես շատ կարևորում ենք այդ համագործակցությունը, հատկապես նաեւ հայաշատ քաղաքների հետ։ Մենք այս պահին ունենք ուղիղ չվերթ դեպի Լոս Անջելես, սա նույնպես շատ կարևոր խնդիր է եւ Երևանը պետք է իր հնարավորությունները օգտագործի ունենալու այդ չվերթը, մեր հայրենակիցների հետ կապը ավելի արդյունավետ դարձնելու համար եւ նաեւ լրացուցիչ զբոսաշրջիկներ ներգրավելու դեպի Երևան, դեպի Հայաստան։ Շնորհակալություն, արդեն ասենք հարցերին, ժողովրդական պատասխանատվություն, առաջ մյուս։ Պետք է փոստանջատու մանրակրկիտ ներկայացնենք։